Шарни Кристаллайн Амовджур Патмакан Ахпюриц. Խնդիր նաև հետևյալն է, որ Նիկոլ Փաշինյանը հենարանը, եթե նախկինում ասենք ինչ-որ թիվը դժվար էր ասել որքանա, բայց ամեն դեպքում ասենք մեծ էր երևում, բայց հիմա շատ հատուկ են նաև մարդիկ են հրապարակային, խոսք են չկայացած մարդկանց մասին չի, ասենք պաշտպանում, դրանցից մեկը ասենք Անդրանիկ Քոչարյանն, ասենք մարդ, որը ասենք Գյումրին թալանել է, մարդը ասենք որ աղետի գոտուց տեխնիկայա դուրս հանել և ասենք Ռուսաստանում ֆիրմաներուներ շինարարական, մարդ, որը ասենք հայտնի փաստ է, ինչպես սիրում էր ասել Նիկոլ Փաշինյանը, օդում կախված, նաև իրականում օդում կախված, որ 50,000 դոլար, երբ որ այդ պաշտոնն ա եղել, այսպես ասած Մարսպետի Գյումրիում, 50,000 դոլար մեկից գումար ա վերցել, որպեսի կաշառք ա վերցել, որպեսի տեղավորի բանկերից մեկում, հետո չի կարողացել, ու որպեսի փողը հետ չտա, 6-րդ բաժինը դուրս ա եկել այդ մարդու վրա, նույնիսկ դռան մատերը դռան արանքն են դրել ու ջարդել են, հասկանում եք, ասենք այդ կարգի մարդ է, որը Վազգեն Սարգսյանից ասենք ապտակ ա ստացել դասիրակչական, որը նաև մարտի 1-ի այդ հանձնախումբը, որ կար, այսպես ասած իրենց արեստական հանձնախումբը, երբ որ գնացել են պաշտպանության նախարարության, ընդեղ էլ ա ստացել դասիրակչական ապտակ, որովհետև դրիվ հակաօրինական գործողություններ արել, հիմա այդ մարդիկ են, կամ Արամ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանի եղբայրը, ասենք մարդ, որը ընդամենը 6 ամիս եղավ վարչապետ, բայց իր այսպես ասած վարչապետության շրջանում նույնիսկ կառավարության անդամները 6 ամիս աշխատավարձ չեն ստացել, հետագայում նոր, երբ որ Անդրանիկ Մարգարյանը եկավ, խնդրեց Քոչարյանին պաուստային ֆոնդից ասենք այդ գումարները հատկացրեցին, այդ նոր ասենք հետագայում այդ պարտքը փակվեց, կառավարությունը ասենք փակեց այդ պարտքը, ասինքն մենք այդ մարդիկ են, որոնք ասենք մարդիկ, որոնք դավաճաններ են, մարդիկ, որոնք ասենք նույն այդ Անդրանիկ Քոչարյանը հայտնի, ասենք Վազգեն Սարգսյանի արյուն դեռևս հոկտեմբերի 27-ին չչորացած, ասենք իրանք կարմիր ցուցակի մեջ, ասենք Շիրխանյանը ներկայացնում են, ասենք որ կառավարության պաշտոնային ուզում, ասենք Արամ Սարգսյանը, որ ընդհանրապես խայտառակություն է, եթե Նարի Հունանյանը Վազգեն Սարգսյանին հերոսացրեց, ապա ամենաշատ հարված հասցրելա իր եղբորը, դա Արամ Սարգսյանը, ես համաձայն չեմ, որ ստեղից ա սկսելու, այդ մեր համար ասիկն Սորոսի դեմ, ինչպես ժամանակին ասենք Ստալինգրադը ֆաշիզմի դեմ դարավ կուլմինացիոն կետը, հիմա էլ Բելարուսիանա, Բելարուսիան ասիկն այն կետնա, որ եթե հաջողվեց վերցնել, մեր համար էլ ա պրոբլեմ լինելու, ասիկն Նիկոլ Փաշինյանը շատերը նաև սպասում են նաև դրան, ես համոզված եմ, որ Բելարուսիան պահելու է, Բելարուսիան իհարկե, տեսեք նույն 2008-ին Հայաստանում այդ նույն փորձը արվեց, իհարկե Ռոբերտ Քոչարյանը պահեց պետությունը, ընդ որում եթե հոկտեմբերի 27-ին էլ ինքը պետությունը, պետականությունը պահեց, նույն էլ առավել լևես բանին 2008-ին պետականությունը պահվեց, ասենք նույն սորոսական այն ժամանակ են, ես միշտ ասել եմ, որ Նիկոլ Փաշինյան, այսօր խոսում ենք Լևոն Տեր-Պետրոսյանի հեռանալը, Նիկոլ Փաշինյանը հիմա քաղաքականապես միակողմանի ծնողազուրկ է, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը խուսափես ճանաչել Նիկոլ Դեսպանի հետ հանդիպումը Ռուսաստանի, Նիկոլ Փաշինյանի քաղաքական հայրությունը, ամեն ինչը գալիս է ոչ թե նրանից, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարվում է, այլ Նիկոլ Փաշինյանը չընդունեց այդ ամեն ինչը։ Ես գիտեք ինչ, ինքը այնպես չի, որ Նիկոլ Փաշինյանը որքան էլ բանանի, ինքը ՀՀՇ-ի հակի թրթուրն է եւ մեծացավ, ասենք իրան թվում է, թե ինքը մնում, բայց թրթուրը մնում է թրթուր, ինքը ավելին չի կարող անել, եւ պատահական չի, Արցախյան հարցում ինքը հանդիպեց Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, մի մոռացեք, որ Նիկոլ Փաշինյանը 2008-ին ասենք կանգնել է Լևոն Տեր-Պետրոսյանի կողքը, որը ասենք այդ նույն Արցախյան հարցը մղում էր առաջ փուլային տարբերակը, այնպես որ իր համար այդ քաղաքական որփի կարգավիճակում է ինքը այսօր, այսօր ուրիշ խնդիր է, որ ինքը արդեն եկել է ինքը եւ իր ընտանիքը մի կետի, որ արդեն իրավիճակը չեն ճիշտ գնահատում, Նիկոլ Փաշինյանը միշտ այն մարդիկ, որոնք այսինքն իրենց դրսևորումներից, այո, արդեն գիտեք ինչ, երբ որ մարդիկ արդեն երկում պարում են, բան արդեն են հայտնի խոշոր շահում մեջ, որ ասում արդեն երգում է, հիմա եթե իրանք արդեն երգում են, ընտանիքով խորոված են անում, չգիտեմ ես են անդումա թե երեխեքին կանչում են, բայց
Նիկոլ Փաշինյանը չի հասկանում պատերազմի մեջ գտնվող երկրում, երբ որ այդ սոցիալական վիճակն է մանավանդ այդ կորոնավիրուսից հետո, չի կարելի ցույց տալ հերոստատիցով, թե կուզ դու ասենք բերում ես հեռավոր գյուղերից մի քանի խորոված ես տալիս, որովհետև այսօր շատ մարդիկ կան, որոնք իրոք լուրջ հացի խնդիր ունեն, հասկանում եք, որովհետև այն մարդիկ, որոնք այսօր փողոցային առևտուրը, որոնք ասենք մարդիկ օրվա հախնդիր էին լուծում, ասենք այդ մարդիկ ասենք լուրջ խնդիրներ ունեն, հիմա իր համար իր օրերը հաշված են, ինքը դա պատմական օրինաչափությունն է, եւ Անդրանիկ Քոչարյանները, որ կանել իրանց պատրեն, Արամ Սարգսյանները, այդ մարդիկ քաղաքական որբեր են, այդ մարդիկ այն մարդիկ են, որոնք այդ ինչ եմ ասում Արամ Սարգսյան Քոչարյան, գոնե Արամ Սարգսյանը այդ տեսակետին Քոչարյանի Անդրանիկ Քոչարյանի կողքը չպիտի կանգներ, որովհետեւ ինքը գոնե իր եղբոր հիշատակի համար պիտի հասկանար, որ լավ մարդ է, որ այդ օրը եթե նույնիսկ փորձել են իշխանություն վերցնել, ասենք այդ ցուցակի մեջ չմոռանամ, ասենք միշտ չեն տալիս, ասենք Մուրադ Կիրակոսյանի անունը, որը այդ ցուցակի մեջ Շիրխանյան, Քոչարյան, Վաղարշակ Հարությունյան, ներքին գործերի նախարարն էլ պիտի լիներ, ասենք Մուրադ Կիրակոսյան, այն Մուրադ Կիրակոսյանը, որի մեքենան եղեգնագործիները շատ հանգիստ մարդիկ են, բայց 95-ին այդ ոստիկանապետի մեքենան տրակցրեցին, հասկանում եք, այսինքն այդքան ապելություն էր առաջաց այդ մարդի, այսինքն դրանց թիմը էս էր, Շիրխանյանը հետագայում մենք տեսանք, որ ասենք ինչ գործով էր զատվում, կորոպցիայի մեջ էր մեղադրում 300,000 դոլար, ես ոչ սենց մի բան եմ ասեմ, այդ օրինակ այսօր ես ՀԿՑ-ին ես հիմա այսպես ասած ցուցում եմ տալիս, ասեմ կամ հայտարարություն եմ անում, գնացեք հետախուզեք, թե ասենք Անդրանիկ Քոչարյանի թե Շիրխանյանի որդիներից որոնք որներ որ ունեին ասենք պահպանության ծառայություն, եվ ասենք Լեոյի զոհերը եղել են այդ շրջանում, հենց որտեղ ասենք այդ բաները կան, այսինքն այդ զոհերը, մարտի 1-ի զոհերը ակնհայտ է, որ ձեռնտու են միայն եւ միայն Լևոն Տեր-Պետրոսյանին, այսինքն հակին են ձեռնտու, եւ հետեւաբար մենք տեսանք Բելարուսիայի դեպքերի հետ կապված, որ նույն ասենք այդ կնոջ հետ կապված, երբ որ պարզվեց, որ ասենք իրեն որոշել էին սպանել, որպեսզի ասենք ավելի սրեն վիճակը, հիմա Լևոն Տեր-Պետրոսյանի համար ինքը պատրաստ էր, իրենք պատրաստ էր, ասենք եթե Գեղազնիկին եւ Վիտյային ասենք իրենք սպանեցին եւ ասենք որովհետեւ պետք էր հաբին հաբը փակել, իրենք ասենք մայիսի 27-ի թունավորումները, իրենք պատրաստ էին ամեն ինչի, դրա համար մարտի 1-ին ակնհայտ է, որտեղ որևէ իշխանության անգամ այսօր Նիկոլ Փաշինյանին ձեռնտու չի, որպեսզի զոհ լինի, որևէ մեկը հրաման չի տա, բայց մենք տեսնում ենք, որ նույն այդ մարտի 1-ի զոհերի հիմնական մասը եղել են այն տարածներում, որտեղ ասենք եղելա բախումներ, եւ շատ մարդիկ այն ասենք վկայություններ համոզված են, որ եթե իրոք ՀԿՑ-ը նպատակ ուններ բացահայտելու այդ 10 զոհերը, ապա այդ մարդիկ վկայություններ կտային, ասենք ասելի կունեցին, բայց հարազատները հրաժարվում են այլևս մասնակցել դատական պրոցեսին։ Տեսեք, ես ուղղակի մի բան ասեմ, այդ 96 թվի հետ կապված, այդ որ ասում եք ոստիկանությունը պահեց, նա Նիկոլ Փաշինյանը, ես չգիտեմ այն ժամանակ տարիքը ներմեր չէր, փոքր է թե ինչ էր, չգիտեմ, չեմ հիշում, եթե ինքը հիշում է, թող ինքը մտաբերի, երբ որ ժողովուրդը արդեն եկավ ազգային ժողովի մոտ, հասուն մարդ էր, իհարկե, եկավ ազգային ժողովի մոտ, ուրեմն երբ որ պայքարը գնաց, որևէ ոստիկան այլևս չկար, բոլոր ոստիկանները փախել էին, ոստիկանները չկար, այդ ներքին զորքերը բանը արդեն տենց ցիրուցան էին, այդտեղ վրա հասավ երկրապահ այդ ժամանակ եւ կանխեց այսպես ասած, ուզում եմ ասեմ այդ ոստիկանության վրա հենվել է ինչիա բերելու, ինքը պիտի որ լավ հիշի, եթե չի հիշում իրան պետքա հիշացնեն, որ ոստիկանությունը հեչել այդքան վստահելի չի, այս մեկ, հիմա ինչ վերաբերվում է զոհերին, մարտի 1-ի զոհերին, գիտեք մարտի 1-ի զոհերի հարազատները հասկացան, որ մարտի 1-ի գործը չի բացահայտվում, սա չբացահայտվողա, որովհետև այս իշխանությունները դա չի բացահայտում, ինչի համար չի բացահայտում, թող ենթադրությունները իրանք անեն, ով է դրա մեղավորը եւ ինչի չի բացահայտվում այդ գործը, չէ՞ որ մարտի 1-ի մասին հանրապետության վարչապետը բացահայտ բոլորի ներկայությամբ ասաց, որ մարտի 1-ը բացահայտված է, այո, հիշում եք, չէ՞, այո, բայց քանի որ այդ մարտի մոտ սովորություն է տասնյակ հազարավոր մարդկանց մոտ ասել մի բան, որը իրականությանը չի համապատասխանում, մասնավորապես կեղծ պապիկի պատմությունը, որ հազարավոր մարդիկ տեսան, որ իրենց խապում են, այսօր էլ տեսան, որ իրենց խապում են, հետո այդ մարդիկ հասկանում են, չէ՞, վերաբերմունքա փոխվում, շատ դժվար է մարդկանց մեջ փոխել այդ կարծիքը, մարդիկ դժվարությամբ են ուզում ընդունել, որ իրենք սխալվել են,
Բայց ոչինչ, ժողովուրդ ջան, ի՞նչ ա եղել, հիմա սխալվել եք, սխալվել եք։ Դուք կարծում եք հարազատները հիմա արդեն հասկացել են, որ իրենք սխալվել են, որ հավատացել են։ Իրանք սխալվել են։ Նիկոլ Փաշինյանը կբացահայտի։ Ինչքան էլ որ բացահայտել։ Իրանք համոզված են, որ Նիկոլ Փաշինյանը այլևս դա չի բացահայտելու, եւ իրանք այդ դրսևորումները օգտագործում են սորոսական ուժերը հանելով Նիկոլի դեմ, որպեսզի Նիկոլին փոխեն։ Իրանք հասկանում են, որ Նիկոլը այլևս պիտանի չի, ինքը ինչ հնարավոր է արել այլ, այլևս շարունակել չի կարողանում, դրա համար Նիկոլի փոխարեն նախապատրաստում են մի շարք մարդկանց, օրինակ դրանցից մեկը ոմն Արման Բաբաջանյան, որը արդեն 6 թիկնապահով է մանգալի, կուսակցությունը բացում, լրատվամիջոց է առնում, այսինքն պատրաստվում են այդ մեծ թշնամի ուժերը Հայաստանում եւս մեկ հեղափոխություն անել, որը շատ ավելի վատն է լինելու, քան Նիկոլ Փաշինյանը։ Այդ ժամանակ դուք պաշտպանելու եք Նիկոլ Փաշինյանին։ Չէ, մենք չենք պաշտպանելու Նիկոլ Փաշինյանին, մենք ընդհանրապես հասարակական համերաշխության կողմնակից ենք, բայց մենք կողմնակից ենք, որպեսզի մեր երկրում իրական համերաշխություն լինի, եւ հեչ կարեւոր չի, թե այդ ուժերը ինչ են մտածում եւ ինչ են անում, մեզ պետքա, որ մենք համոզված լինենք, որ մեր երեխաները ապրելու են ազատ եւ ապահով Հայաստանում։ Իսկ ազատ եւ ապահով Հայաստանը կարա լինի այն դեպքում, երբ որ իշխանության կան այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ դա ապահովել են մեր համար։ Մասնավորապես ես կարող եմ նշել Հանրապետության երկրորդ նախագահին, որին պետքա հավատալ եւ վստահել, որ իր գործով ապացուցի այն տարիների ընթացքում այդ կեղտը, որ լցված է իր վրա, աստիճանաբար դա մաքրվում է, չէ՞, հենց նույն դատական process-ների ժամանակ խայտառակ են լինում մարդիկ, եւ դատավորներն են հիմար վիճակում հայտնվում, եւ դատախազները, որովհետեւ այն ինչ-որ խոսում են, դատախազների պաշտոնը բարձրացրեցին, բան դե էդի ժամանակավոր բանը, հետո բարձրացնեն, հետո Ջանգիրյանի պաշտոնին էին բարձրացնում, սարկեցին եսիմիջ, հետո ինչ եղավ, ուր է հիմա Ջանգիրյան, բախի չեն տանում տանես համանդրական դատարանի դատավոր, օրինակ Ջանգիրյանին, ինչ չեն տանում, օրինակ ձեր կարծիքով, ես չգիտեմ ինչի չեն տալի, որովհետեւ իրանց էլ պետք չի դա։ Ես նկատի ունեմ, որ այս երևույթները անցողիկ են, շատ արագ անցնելու են, շատ արագ, եւ այս մարդիկ պատասխան են տալու դրա համար։ Այօրինակ 1200-ից ավել մարդը զոհվել Հայաստանում, քանի որ իրանք հայտարարում են, որ սա պատերազմ է, եւ պատերազմի ժամանակ զոհվել են։ Դե հիմա իրանք էլ հաստատում են, հաստատում են, որ իրանք պատերազմական իրավիճակում են։ Դե որ այտենց է, այդ 1200 մարդիկ, զոհվածների հարազատները, պետք է իշխանությունից պահանջեն, այսօրվա իշխանությունից պետք է պահանջեն փոխհատուցում, որովհետև իրանց պատճառով է դա եղել, ենթադրաբար այդպես է դուրս գալի։ Համեմատության համար ասեմ, եթե ենթադրաբար, օրինակ դատական process-ը որևէ տրամաբանող մարդ, եթե հարցնում է, ասենք ինչ կապ ունի Ռոբերտ Քոչյանը մարտի 1-ի գործի հետ, այս դատավարությունը հեչ կապված չի, չէ՞, մարտի 1-ի հետ, դատավարությունը համանդրական կարգը տապալելու մասին է, այսինքն իրավունքների չարաշահման մասին է խոսքը, դրա համար են, չէ՞, ու ասում են, որ ենթադրվում է, որ դրա արդյունքում եղել են գործողություններ, որի արդյունքում զոհվել են քաղաքացիներ, ճիշտ է թե չէ։ Հիմա ես ասում եմ, դուք ձեր իրավունքները, ձեր լիազորությունները որպես երկրի վարչապետ չարաշահել եք, խախտել եք կարգը, չեք պաշտպանել քաղաքացիներին, ձեր համանդրական իրավունքները չեք իրականացրել, ենթադրվում է, որ դրա արդյունքում եղել է վարակ, վարակի արդյունքում եղել են զոհեր։ Այսինքն դուք ավելի մոտ եք այդ ամեն ինչին, քան Ռոբերտ Քոչարյանը։ Հետևաբար, եթե այն ժամանակ 10 զոհ կար, հիմա 1000 զոհ է։ Այդ 1000 զոհը ձերն են։ Դուք պետք է դրանց մասին մտածեք ու պատասխան տաք դրա համար։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի իշխանություն, ճակերտավոր, դուք դրա համար պետք է պատասխան տաք։ Հնարավոր չի դրանից փախնել։ Շատ լավ, եւ ավարտում ենք, պարոն Հարությունյանը նկատեց, որ ընդդիմության հա միավորման ինչ-որ խանգարող բաներ կան, ես չգիտեմ, ամբիցիաներն են ձեր կարծիքով ավելի շատ խանգարում, թե իրականում խանգարող ոչ մի բան չկա եւ ուղղակի հասունացման բանն այս գործընթացն է գնում։ Մենք պիտի այդտեղ անձերից վերանալով հանդերձ, իհարկե, պիտի մենք վարժանենք, դարակների վրա դնենք մեր ժամանակաշրջանները, այսինքն 98-ից 2008-ը մեր անկախության շրջանի, կարելի ասել, ոսկե շրջանն է եղել, որովհետև ասենք տնտեսությունը շատ ավելի զարգացած է եղել, փոքր միջին բիզնեսը զարգացել է, շինարարություն եւ բոլոր առումներով երկիրը, ասենքն, շատ բարձր մակարդակի վրա, ասենք, մանավանդ որ Վազգեն Սարգսյանը ժամանակին ասում էր, որ տնտեսությունը խրամատային է, այսինքն երբ որ խրամատից հանվեց տնտեսությունը, այսինքն երբ որ հնարավորություն եղավ նույն ասենք
երկրորդ նախագահի կառավարման տարիներին, այսինքն Հայաստանը դարձնել զարգացող երկիր, երկնիշ տնտեսական աճ եղավ։ Երրորդ նախագահ ցավոք սրտի, այսինքն եղավ, որ այսինքն վարչապետների, օրինակ նույն Տիգրան Սարգսյանը շատ մեծ վնաս տվեց Սերժ Սարգսյանին, որտեղ այն մարդ, որը այսինքն մենք տեսանք, որ այսօր Հայաստանում չի, ընդ որում իշխանությունները մոռացել են այսօրվա իրան, բայց 14.5% 10 թվականին տնտեսական անկում եղավ։ Հետագայում իհարկե համոզվեց Տիգրան Սարգսյանը, բայց խնդիրը հետևյալն է, ես համոզված եմ, որ պետք է այդ դարակների վրա շարելուց հետո ընդդիմությունը շատ արագ հավաքվի եւ մենք կարողանանք ընտրել լիդեր, որտեղ ինչ ուզում է ասեն, այստեղ խնդիրը հենց չի, ասենք ով է լավ խոսում, ով ասենք ինչ որ կարող է ինչ որ միտինգ անի եւ այլն, այստեղ խնդիրը դեպի մենք պիտի այսօր այն մարդուն վստահենք, որը այդ փորձը ունի, այսինքն որը ավերված տնտեսությունը վերցրել է, ասենք 98-ին եւ հասցրել է երկինչ տնտեսական աճի։ Դուք ասեք մեկ ամիս հետո մենք ստեցուն ենք ասելու Նիկոլ Փաշինյանին։ Մենք ժամանակը մոտենում է։ Ժամանակը մոտենում է եւ ես կարծում եմ, որ այդպես է լինելու, որովհետեւ մարդիկ նաեւ հասկանում են, դա պետք է թողել, որ մարդիկ հասկանան։ Վերջերջում այս մարդիկ պետք է հասկանան, որ մենք ինչ որ անում ենք, անում ենք, որպեսզի մեր երկիրը լավը լինի։ Մենք չենք անում ի հեճուկս ինչ որ մեկի, կամ էլ չենք փորձում Նիկոլ Փաշինյանից վրեժ լուծել։ Մենք դրա խնդիրը չունենք, մենք ուզում ենք, որ մեր երկիրը լավը լինի։ Հիմա այդ process-ի ժամանակ պետք է մարդիկ հասկանան։ Հասկանալի է, որ բոլորը չեն հասկանա, ինչ որ մի մասը տենց էլ կմնա չհասկացող, բայց ինչքան հնարավոր է մեծ քանակությամբ մարդիկ պիտի հասկանան, որ երկրում պետքա մենք ժամանակ չունենք։ Մեր ժամանակը մինչև նոյեմբեր ամիսն է։ Նոյեմբեր ամսին Միացյալ Նահանգներում կլինի ընտրություններ, Աստված գիտի ինչ կլինի այդ ընտրություններում, որովհետև այնտեղ Բայդենի եւ Տրամփի միջեվա պայքարը, գլոբալիստները եթե Միացյալ Նահանգներում հաղթեցին, շատ վատ է լինելու աշխարհում, եթե։ Բայց ես կարծում եմ, որ այդպես չի լինի, որովհետև ամեն ինչ գնում է այն ուղղությամբ, ոնց որ պետք է լինի։ Եվ ինքը Նիկոլ Փաշինյանն էլ է շատ լավ հասկանում։ Ինչ որ առումով ինքը նաև գերի է դրանց ձեռքին։ Ես նաև հետ եմ։ Ես երբ որ նայում եմ իր գործողությունները, ես հասկանում եմ, որ նա ուղղակի չի կարաչանի։ Իրան բերելի եւ իրան չեն էլ հարցնում, իրան ասում են, սենց պետք է անես, չեն ասում, անենք թե չանենք, իրան ասում են, սենց պետք է անես։ Եվ ինքը ստիպված դա անում է, ինչ որ առումով։ Եվ դրա վառ ապացույցը Լուկաշենկոյի շնորհավորանքն էր։ Այո։ Շնորհակալություն, այսօր իմ հյուրերն էին ազգային համաձայնություն կուսակցության նախագահ Արամ Հարությունյանը եւ համերաշխություն կուսակցության նախագահ Սարգիս Ավետիսյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։